Հարգարժան հայրենակիցներ, վերջին օրերին Ադրբեջանի ֆաշիստական կառավարությունը նորից հերթական փուլը սկսեց Արցախյան պատերազմի եւ այդ փուլը Արցախի հանրապետությունը շրջափակելու ու ցեղասպանության ճանապարհով այն հայաթափելու փուլն է։ Այս պարագայում մենք Արցախի հանրապետությունից 44-օրյա պատերազմի հետևանքով փախստական դարձած արցախցիներս չենք կարող Երևաններում հանգիստ նստել եւ տեսնել, թե ինչ է կատարում մայր հայրենիք։ Այս պայմաններում բազում ցույցեր եւ միտինգներ են կազմակերպել Միացյալ ազգերի կազմակերպության գրասենյակի, ԱՄՆ-ի, Չինաստանի, Մեծ Բրիտանիայի եւ այլ դեսպանատների առջեւ։ Նպատակահարմար են գտնում նաեւ անմիջական օգտագործել Ֆրանսիայի հանրապետության աջակցությունը ստանալու ուղղությամբ եւ այս հարցի լուծման ճանապարհի միակ ճշգրիտ ուղին Շուշիի փախստականներով եկել ենք այն եզրահանգման, որ կարող է իրականացնել միայն Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Այս առումով շուշեցիների անունից մենք որոշել ենք դիմել Արևմտյան Հայաստանի կառավարության նախագահ Արմենակ Աբրամյանին, որպեսզի ինքը ներկայացնի մեզ հուսող պահանջները Ֆրանսիայի հանրապետությունում։ Այժմ ես կընթերցեմ դիմումի ամբողջական տեքստը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրամյանին, Շուշի հայրենակցական միության նախագահ, Շուշի փախստականների իրավունքների ներկայացուցիչ Աշոտ Հարությունյանից։ Դիմում. Հարգելի պարոն Աբրամյան, Արցախի Հանրապետությունը այս օրերին գտնվում է ճգնաժամային իրավիճակում։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից շրջափակման մեջ գտնվող Արցախի Ստեփանակերտը Գորիսի հետ կապող Շուշի հատվածը գտնվում է չակերտավոր բնապահպան գրոհայինների հսկողության տակ։ 120,000 բնիկ արցախցիները զրկվել են Հայաստանի Հանրապետության հետ հաղորդակցման հնարավորություններից։ Վտանգված է բնիկ ժողովրդի կյանքի եւ անվտանգության իրավունք։ Չենք խոսում արդեն հումանիտար աղետի մասին։ Հարգելի պարոն Աբրամյան, իբրև Արևմտյան Հայաստանի նախագահ, որի անբաժանելի մասն է նաև Արցախը, լիազորում ենք ձեզ շուշեցիների անունից հանդես գալ Ֆրանսիայի նախագահի եւ սենատի առջեւ ու բարձրացնել մեր կյանքի իրավունքի եւ անվտանգության հարցերը։ Լիազորում ենք ձեզ նաև անհրաժեշտության դեպքում իրավիճակին համապատասխան որոշումներ կայացնել ու քայլեր ձեռնարկել։ Հարգելի պարոն Աբրամյան, լիահույս ենք, որ շուտով գործուն քայլերի արձագանքը կլսենք։ Շուշի հայրենակցական միության նախագահ Աշոտ Հարությունյան։